Գեղեցկության չափանիշները մեր ժամանակներում կարծես թե փոքրինչ փոփոխությունների են ենթարկվել։ Բնական գեղեցկության փոխարեն շատ աղջիկներ նախընտրում են արհեստական միջամտությունները։ Իհարկե, եթե բնությունը քեզ պարգևել է տգեղքիդ, պետք է միջամտել, բայց ոչ անցնել չափը։ Երկչույը Ռիփսիմե Հակոբյանը պարզվում է նախկինում ունեցել է մեծ քիթ, ինչը կարծես թե մի քանի անգամ վիրահատել է, որպեսզի դառնա իր համար գեղեցիկ։ Հետևելով նրա նախքան քթի վիրահատությանը դիմելը, երևում է, թե որքան կոպիտ և մեծ է եղել նրա քիթը, սակայն ընդամենը որոշ ժամանակ անց նա վիրահատել է այն ապադարձել երգիչ Մարտին Մկրտչյանի կինը։ Այս տարիների ընթացքում Ռիփսիմեն մի քանի միջամտությունների է դիմել, ավելի հաստատել շրթունքները, ձգել դեմքը և փոխել հոնքերի ձևը։ Եվ միայն վերջերս նկատելի եղավ, որ Ռիփսիմեն երկրորդ որդուծնուդից հետո վիրահատվել է և ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։